կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մժծան արդեն մեր խոստումների կեսը ջրել է։ Ասում եմ, չգիտեմ, այսքան բանը պետք է չանեք ձեր ծրագրերից, էլի ջնջված են ահագին բաներ կա, որ դուրս եկած է այսօրվա մեր կառավարության ծրագրից։ Այսինքն այսօր մենք արդեն գիտենք, որ մեր խոստումների զգալի մասը չենք անելու, չենք անում, էլի, որովհետև մժծով փողը դրած չի։ Այս ամբողջությամբ ես կարծում եմ, որ ինքը մենք քննարկել ենք Ֆինախի հետ բանը, այդ ընդ որում չէ, այդ ընդ որում, որ այն ինչ որ պլանավորվում է, դրա կեսն էլ չի արվում, էլի, ասենք, եթե վերցնենք անցած տարի իրականությունը և կանխատեսումը, այնտեղ այնքան շատ վերաբաշխումներ է եղել, որ մեր սկզբնական ծրագրի երևի 60%-ն է իրականացվել, էլի։ Իսկ այն ինչ որ մենք պլանավորում ենք, հլը մենք խոսում ենք այն, որ պլանավորել ենք կեսը, բայց հլը այն ինչ որ պլանավորել ենք, դրա մի մասն էլ չի լինելու հաստատ, էլի, կոպիտ ասած, ասենք հիմա զենք ենք պլանավորել, դանդաղ է գալիս, օրինակ, էլի, շատ ենք պլանավորել, քիչ է գալիս, կամ ասենք շատ դպրոց ենք, օնլայն չենք, հա, լավ, հա, բանը, ես գիտեի, օնլայն չենք, չի, լավ, ինչը, հա, բայց ամեն դեպքում, ասենք 300-ը դպրոց ենք նախատեսել, ասենք այդ արագությամբ չի սարքվում, էլի, ուզում ասեմ, հավանականություն, որ մենք 300-ն ենք սարքենք, քիչ է, բայց դրած է, բլոկավորած է, ֆիսկալ տարածքը փակած է, ուրիշ ոչ մի նախաձեռնություն չի կարելի անել, ու մենք այսպիսի վիճակում ենք։